Հայաստանի շուրջ բարենպաստ միջավայր ձևավորելու հաջորդ կարևոր գործիքը եւ հարթակը հունվարի 11-ի Երակոմ հայտարարության հիման վրա եւ նոյեմբերի 9-ի հայտարարության հիման վրա տարածաշրջանային տնտեսական եւ տրանսպորտային ապաշրջապակման նպատակով ձևավորված Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի փողվարչապետերի աշխատանքային խմբի գործունեությունը ակտիվացնելն է եւ կոնկրետ արդյունքներ արձանագրել։ Կառավարությունը այս աշխատանքային խմբի գործունեության մեջ տեսնում է լրջագույն հնարավորություն ճեղքելու Հայաստանի Հանրապետության շուրջ 30 տարի շարունակվող շրջափակումը։ Իհարկե, սա ամենևին էլ պարզ գործընթաց չէ, եւ այն սրվում է ինչ որ միջանցքների մասին ադրբեջանական կողմի ապակառուցողական եւ սադրիչ հայտարարություններով։ Բազմիցս ասել եմ, որ ոչ նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության վերաբերելի հոդվածներով, ոչ հունվարի 11-ի հայտարարության մեջ, որը ամբողջությամբ կոմունիկացիաների բացման մասին է, որևէ արտահայտություն, հղում, ձևակերպում չկա Հայաստանի տարածքով միջանցքի ստեղծման մասին։ Խոսքը ուրիշ բանի մասին է։ Ինչպես Հայաստանը Ադրբեջանի տարածքով պիտի ճանապարհ ստանա Ռուսաստանի Դաշնության, Իրանի Իսլամական Հանրապետության հետ տրանսպորտային հաղորդակցության համար, այնպես էլ Ադրբեջանը Հայաստանի տարածքով պետք է ճանապարհ ստանա իր արևմտյան շրջանների Նախիջևանի հետ տրանսպորտային կոմունիկացիոն հաղորդակցության համար, եւ այս մասին մի քանի անգամ խոսելու առույթ ունեցել է։ Բայց միևնույն ժամանակ մենք չենք երկել եւ չենք երկում, որ տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման որոշակի ռիսկեր պարունակում է Հայաստանի պետական շահերի համար, եւ սա է պատճառը, որ կառավարության ծրագրում նշել ենք, որ ապաշրջափակումը պետք է լինի Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններից մեկը, միաժամանակ այս գործընթացը չի կարող տեղի ունենալ Հայաստանի ու Արցախի այլ անվտանգային եւ կենսական շահերի հաշվին։ Սա իհարկե միանշանակ ճիշտ է եւ նույնիսկ անքննելի, բայց պիտի նաեւ պատասխան տանք մեկ ուրիշ հարցի. իսկ կարող է այդ գործընթացը տեղի ունենալ միայն Հայաստանի Հանրապետության շահերի հաշվառումով, անտեսելով տարածաշրջանի երկրների շահերը կամ առանց այդ երկրների շահերը հաշվի առնելու։ Սա է թերևս ֆունդամենտալ հարցը, որ վախենամ մեր անկախության 30-ամյա պատմության մեջ այնքան էլ հաճախ չի հնչել։